Մեծ բահքի իրական խորթի տիարն ընթարաչի շուրջ ստեղծված նիֆերի, փետրվարի 13-ին եկեղեցիների բակերում վարկող խարույկի խորթի, դրան համեմբող գեղեցիկ խաղի, մոխիրը տան անկյունները լցնելու սնոտիապաշտ համոզմունքների, հավատավոր մարդու համար պահոտ շրջանի մարմնական զսպվածության, աշխարհի քաջուկներից հրաժարվելու, աղոթքի միջոցով Աստծուն մերձենալու և երբեմնի կորցրած դրախտը վերակտնելու հնարավորությունների մասին զրուցել ենք Արարատյան հայրապետական թեմի Սուրբ Հակոբ եկեղեցու ոգևոր հովիվ Տեր Շմավոն Քահանա Ղևոնդյանի հետ։ Շատերը սխալմամբ և շատ խորը սխալմամբ համարում են, որ պահքը մի շրջան է, որ ընթացքում նաև կարելի է նիհարել։ Եվ ուրախանում եմ, ինչ լավ է պահքը եկավ, հեսա կնիհարենք ձեռը հետ, պահքը պահենք, համ էլ ձեռը հետ կնիհարենք։ Նման բան գոյություն չունի, պահքը դա դիետա չի, պահքը նիհարելու, մարդու նիհարելու նպատակ չի հետապնդում, պահքը ինքը բարեպաշտական, սովորույթի քրիստոնյական, որը որ նպատակը մեկն է, որի նպատակը մեկն է մարդուն ավելի մոտեցնել հոգևորին, մարմնի ազդակները լրացնելով և կամ նվազեցնելով սննդակարգի միջոցով ավելի իրեն բարձրացնել հոգևորի և ինչ-որ մի աստիճանի հասցնել, որին մարդը պետք է շարունակի մնալ։ Մարդու կյանքը պահք և միջև պահք և պահքից հետո շատ չպիտի պետք է տարբերվի։ Լավ, ասենք դիցուկ մարդը որոշել է պահք պահել և փոքր շատ է տարբեր տեսակ սովորությունից հետ է կանգնում, բայց պահքի ավարտին պես պետք չի նորից վերադառնալ։ Սա նպատակը, կարելի ասել, իդեան այնպիսին է պահքի, որ ամեն տարի դու 40-որդյա պահքը և մյուս պահքերը պահելով դու որոշակի աստիճանակարգի ես բարձանում հոգևոր քո զարգացման։ Եվ բնականաբար այդ աստիճանին հասնելով պահպանում ես կամ գոնե ձգտում ես պահպանել, որպեսզի հաջորդիվ ևս մեկ աստիճան բարձրանալ։ Եվ բնականաբար այդ ամենին միայն սննդակարգը չէ, որ օգնում է, որովհետև առաջնայինը պահքի մեջ սնունդը չէ, այլ մարդու հոգևոր կեցվածքը, վիճակը։ Բնականաբար պահքի ընթացքում արգելվում է, զուտ խոսենք ուտեստների պարագային, արգելվում է կենդանական ծակում ունեցող ցանկացած կերակուր օգտագործելը։ Բուսական ծակում ունեցող, այն էլ քանակությունն էլ քիչ, մարդիկ մտածում են, որ պահք է և կարելի է մի մեծ սենց աման դիզել, կանաչեղեն, տապակաց ուտել, պահք են պահում, նման բան գոյություն չունի։ Սննդակարգը, նորից եմ ասում, միտված է մարդու կենդանական, եթե կարելի այսպես ասել, ցանկությունները նվազեցնելու, ավելի թուլացնելու, ոչ թե իսպառ հյուծելու, այլ պարզապես թուլացնելու, որպեսզի դրա փոխարեն զորեղանա հոգի։ Եվ բնականաբար առաջնայինը պահքի մեջ մենք միշտ համարում ենք մարդու հոգևոր վիճակը։ Նախ սա շրջանը, որ ընթացքում դու կարող ես ինքնականությամբ զբաղվել, դիտել քո ներսը, այո, դիտել քո ներսը, տեսնես ինչ կա այնտեղ, ինչ ես սխալ արել կամ ինչ ընդհանրապես չես արել, որ պետք է քրիստոնյաներ, որովհետև մենք շատ խոսում ենք անելու մասին, բայց երբևիցե չենք անդրադառնում, որ նաև չանելն էլ վատ է քրիստոնեայի, եթե դու չես անում բարեգործություն, դու չես անում աղոտք, դու սերքո մեջ չկա այդ ամենով հանդերձ, անիմաստ ինչ-որ զբաղմունք է։ Պահքի առաջնային նպատակը, նորից եմ ասում, զարգացնել հոգևոր անձը, վերհանել այն հոգևոր անձը, որ կա, բայց շատ անգամ մեր առօրյա հոգսի, վասքի պատճառով ինքը քնեցվում է ավելի մի տեսակ խորը, և պեղում ես, դու այսինք դառնում ես ընթացքում հնեաբան և պեղում հանում ես քո հոգին և նրա մեջ եղած բոլոր լավագույն ազդակները դու կարողանում ես զարգացնել որպես քրիստոնյա։ Պահքը կարող է պահել ցանկացած մարդիկ իրենց ցանկությամբ, բայց մկրտված քրիստոնյա, որովհետև եթե դու մկրտված չես, ապա որևիցե մի բան քրիստոնեական ավանդույթից, քրիստոնեական սովորույթից քեզ համար անիմաստ է դառնում, զուտ անիմաստ։ Այդ իսկ պատճառով մարդիկ ասում են, կարող եմ, եթե մկրտված չեմ, պահք պահել, ասում կարող ես, բայց քեզ դրանից որևիցե մի օգուտ չկա։ Գուցե այո, դու կարողանաս հոգևոր տեսակը զարգացնել, բայց եթե դու քանի որ մկրտված չես, ինքը պահքը անավարտ է մնում, որովհետև պահքը ավարտվում է հարության տոնով և մարդիկ գնում հաղորդություն են ստանում, հաղորդություն են ստանում Քրիստոսի մարմինն ու արյունը, որով եզրափակվում է այդ պահոտ շրջանը, բայց եթե դու մկրտված չես, ապա հաղորդություն չես կարող ստանալ, քո պարագային դա դառնում է մի տեսակ դիետա տեսակը, հա, բայց որ հետ զուգահեռ դու կարողանում ես քո մեջ ինչ-որ լավ բաներ արտասնել, բայց այդ ամենը անիմաստ է, նորից եմ ասում, անիմաստ է, որովհետև դու
զուտ մկրտված չես եւ դա քեզ որովհետեւ հոգեվոր վերելքի չի կարող բերել, որովհետեւ նախ պետք է մկրտվես, առաջին վերելքը ապրես քրիստոնյա լինելու։ Նոր արդեն մնացածի մասին խոսես։ Դե Շմավան, այ դուք խոսեցիք նաեւ հոգեվոր սննդի կարևորության մասին, իսկ այսօր հոգեվոր սննդի, հոգեվոր գիտելիքների առավել շատ կարևորություն կա այսօր, եւ տեսեք, այսպիսի մի տարածված խոսույթ կա, որ երբ Մարդը Աստծուց հեռանում է, բոլոր մեղքերը գալիս են ու միանգամից ընկնում են մարդու գլխին։ Արդյոք հայ ազգը այդչափ հեռացել էր Աստծուց, եւ որ պահին մենք այդչափ հեռացանք Աստծուց, որ 2020 թվականից ի վեր, հա, ապրում ենք շատ դաժան մի փուլ, շրջափուլ, որից կարծես վերջը դեռ չի երևում։ Իսկ ով ասած, որ մենք դրանից առաջ շատ ավելի մոտ ենք եղել Աստծուն։ Երբ որ պահին մենք հեռացանք Աստծուց։ Մենք չենք էլ մոտեցել։ Այնինչ որ արտաքնապես թվում էր, դա թվացյալ մի պատրանք էր։ Դեռևս տաղավար տոներին, ճրակալույցի տոներին կամ ինչ-ինչ տոների ժամանակ ամբոխով գալ լցվել եկեղեցի կռիվ անել մոմ վառելու համար, անթիվան համար մոմեր վառել սովորական օրերին, դա ամենևին չի նշանակ, որ դու քրիստոնյա ես եւ Աստծուն մոտ կանգնած ես։ Դու բաներ ես անում, որոնք որ քեզ համար դու ստեղծել ես քրիստոնյա տեսակ, ես ամեն կիրակի գնամ մոմ կվառեմ եւ այդ քրիստոնյա վիճակը քեզ իբրև թե դու բավարարեցնում է քեզ, կամ պարզապես դու ես այդպես կարծում, կամ քեզ համար ձեռնետու այդպեսի լինելը։ Քրիստոնյա լինելը դա պարտավորություն է եւ բավականին լուրջ պարտավորություն է եւ պատասխանատվություն է նաեւ, որովհետեւ յուրաքանչյուր մարդ, երբ որ քրիստոնյա է, ինքը գնեք նաեւ ստանձնում է հոգատարությունը դիմացին նկատմամբ, հոգատարություն, որը որ հենց իմաստն է քրիստոնյության, սիրո արտահայտումն է քրիստոնյության։ Բայց եկեք նաեւ տեսեք, ասեմ, միջև անկախությունը ավելի շատ էին մարդիկ, հա, իրենց հավատքը ավելի անկեղծ, ավելի շատ էր, քան թե հիմա չեմ փորձում հավատակնությամբ զբաղվել բացարձակապես, բայց նվիրում է մարդկանց։ Անկախությունից ի վեր ամեն ինչ թույլատրվեց եւ մարդկանց տված ամեն ինչ կարելի է։ Անկախություն դա շնոր էր, որ մեզ տրված էր, եւ մենք դա պետք է զարգացնենք, ինչպես Ավետարանի տաղանդների առակում ասում, որ Տերը տվեց տաղանդը եւ գնաց, հետո վերադարձավ, տեսավ իր ծառաներից մեկը ավելի էր մեծացել, մյուսը մի քիչ էր մեծացել, մյուսը ոչ մի բան չէր արել։ Դա համար ձեռքից վերցրեց եւ տվեց նրան, ով ավելի շատ ունի։ Կյանքում ամեն ինչ այդպես է, Աստված եթե տալիս է մեզ մի բան շնոր, ապա մենք պետք է բնականաբար այն զարգացնենք։ Գալով մեր քրիստոնյա վիճակին, ամբեշ չէ, որ մենք շատ մերձեցել ենք Աստուն եւ հետո հեռացանք։ Որպես ապացույց խոսքերից, անթիվան համար աղանդավորական կազմակերպությունների գործունեությունը եւ նաեւ դրանց հետեւորդները, որոնք որ հազար ու մի պատճառ փորձում են փնտրել մար եկեղեցու մեջ, որ իբրև թե իրենց չեն բավարարել, եւ այլն, եւ այլն, հազար ու մի պատճառներ, եւ իրենք հեռացել են, կամ ինչ որ այս մի քահանային չեն սիրել, մի եպիսկոպոսին չեն սիրել, դա առի թե դարձել, որ իրենք եկեղեցուց հեռանան։ Այսինքն, եթե դու քրիստոնյա ես քահանային սիրել կամ չսիրելու համար, ուրեմն դու արդեն քրիստոնյա չես։ Դու քրիստոնյա ես, որպեսզի Աստուն մոտենաս։ Այդ մոլորված մի հատվածը նշում է, որ հոգևորականները իրենց տեղում չեն, դրա համար էլ այդ աղանդավորները շատացել են, աղանդավորական կազմակերպությունները շատացել են, եւ որպես այսպես ասած իրենց խոսքի ապացույց բերում են, տեսեք, աղանդավորները գալիս են յուրաքանչյուրի դուռը թակում են, իրենց աղանդը տարածում են, իսկ հոգևորականները եկեղեցում զուտ նստած ու հոգևորականը եկեղեցում զուտ նստած չի, որտեղ հոգևորականը եկեղեցում իր սպասավորությունն է մատուցում ժողովրդին, զրույցն ներ հազար ու մի արարություններ, եւ եթե այդպես է, ապա ես հետեւալ կերպ կասեմ, ուղղակի սա ավելի ծավալուն թեմա է, որովհետեւ չերանանք բուն զրույցից, 1 միլիոնից Երևանում, ասենք լավ, 1 միլիոն չի Երևանում, 800 հազար է, 600 հազար է, 500 հազար է, 500 հազար Երևանի համար մենք ունենք այսօր 30 հոգի, մոտ 30 ոչ ավել հոգի հոգեորական սպասարկող։ Որպես համատության համար նայեք, տեսեք, եթե մի 500 հազարանց քաղաքում լինի 30 բժիշկ, արդյոք կհասնեն այդ բժիշկները բոլորի տուն այցելեն, բոլորին բուժեն։ Միանշանակ ոչ։ Այստեղ մենք նաև ակնկալում ենք, որպեսզի ժողովուրդը գա, ինչ վերաբերում աղանդավորներ պարագեն, ապա ցանկացած աղանդավորական կազմակերպության հետևորդ ստանձնում է իր վրա պարտավորություն իր բարեկամ հարազատի հետ զրուցելու եւ նան դեպի այդ կազմակերպություն վերելու։ Իսկ մա հարց եմ տալի 10-ին, քանի հոգու հետ են իրենք զրուցել, քանի անգամ են իրենք իրենց ընտանիքով զրուցել եւ որոշել գնալ եկեղեցի, եւ կամ եթե ընտանիքից մեկը գալիս է եկեղեցի, ապա քանի անգամ ինքը իր ամուսնու ու երեխեքի հետ զրուցել, կինը գալիս է եկեղեցի, տղամարդը տունը քնած, լավագույն դեպքում չգիտեմ
երեխաները հերախոսների մեջ դեմյատ կիրակի է հանգստանում ենք այդ պատրվակը միշտ կա։ Ինչպես որ դա դրան չի ամ, այսինքն եթե ուզում ես ինչ-որ մի բան անել, դու գտնում ես ելքեր այդ ամինչը անելու համար եւ ուզում ես գալ դեպի Աստված, դու գալիս ես դեպի Աստված։ Եվ հենց պահքը գուցե հենց առաջին պահքն է միջոց է որպեսի մարդը վերադառնա Աստուն, այսինքն անդրադարձեք յուրա, ես ոչ եմ անում յուրաքանչյուր հայորդուն, այսօր մեր մոտ շատ տարածված է ամեն ինչը քննադատելը։ Մենք ունենք 3 միլիոն վարչապետ, 3 միլիոն արտգործնախարար, 3 միլիոն հազար ու մի 3 միլիոն է կաթողիկոս ունենք։ Բոլորը որոշում են ով ինչ անի, ինչպես անի, ինչպես քննա, ոչ յուրաքանչյուրը իր տեղում լավագույնը պետք է լինի։ Եթե դու մեքենա ես սարքում, լավագույն մեքենա սարքող պետք է լինես, եթե դու մատուցող ես, լավագույն մատուցողը պետք է լինես, եթե խոհարար ես, լավագույն խոհարարը պետք է լինես։ Ով իր տեղում չէ, արդեն իսկ սխալ է։ Իսկ այսօր մեր խնդիրը նանում է, որ որևիցե մեկը իր տեղում չէ։ Եվ քննադատությունը, որը որ պախարակելի է, որովհետև չպետք է որևիցե մեկին դատես։ Այստեղ ոչ թե առողջ քննադատություն, այստեղ դատել է։ Համատարած կերպով հայը սկսում է դատել եւ պահքը հենց ուղղված է դրա, որպեսի մարդ այդ վիճակից դուրս գա, որպեսի ինքը հոգեորեն անդադնա, որպեսի ինքը մի քիչ ավելի շատ աստվածաշունչ կարդա։ Այնտեղ հրաշալի կերպով գրված են ինչպես պետք է մարդը լինի, քրիստոնյան լինի։ Աստված հստակ կերպով ասում է. Սրբերի գործերը ընթերցեք, հոգևոր գրականություն ընթերցեք, փառք Աստու խանութներ ունենք, որտեղ որ կա գրադարաններ ունենք մեր թեմու, որտեղ որ այդ ամենը կարելի է հասուդ կարող ես վերցնել, ընթերցել, կամ պարզապես այցելի եկեղեցի հոգևորական այդ զուտ զրուցի, որովիցե մեկը երբևիցե կարող է ասել, որ հոգևորականի հետ պարբերաբար զրույցներ ունեն, իհարկե ոչ։ Եթե հոգևորականը չմոտենա ամեն անգամ եւ կամ պարզապես շատ անգամ մարդը դե չի գիտեմ, ամաչում եմ, փորձում են իրենց համար պատճառներ բերել, այնքան անհասանելի են, իհարկե իրենց անհասանելի են պահում, ի՞նչ անհասանելի պահելու մասին է խոսքը։ Ես նորից եմ ասում, եթե դու չես ուզում քրիստոնյա լինել, մի եղիր, որովհետեւ մեկը քեզ չի դատապարտի, բայց մի էլ փորձի քննադատել, թե ինչու դու չես լինում, որ մեղքը դրա բարդես ոչ թե քո անձի եւ կամ քո սեփական որոշումը, այլ ուրիշի վրա, այլոց վրա։ Այդ ինչի դու չես ուրիշներին քննադատում, որ դու սոված ես մնում, թե պետք է այդպեսին էլ ենք անում։ Միանշանակ։ Տեշմանվոն առադառնանք նաև փետրվարը, բացում է քրիստոնեական տոներից, բացում է առաջին ըտի առնթառաճը, որը հանրության շրջանում առավել տարածված է որպես խարույկի վրայով թռնելու տոն։ Կուզենամ խոսենք այդ խարույկի խորթի մասին եւ առհասարակ ինչ է այն իրենից ներկայացնում քրիստոնեական տեսանկյունից։ Առնթառաճը առաջին հերթին 40-օրյա Քրիստոս Մանուկին տաճար ընծայման այդ տոնն է, երբ որ իրեն ընթարաջ դուրս եկավ Սիմեոն ծերունին, որի որ տրված էր չմեռնել, միջև չտեսնի իր հրեազգի փրկությունը, եւ Ղուկասի ավետարանում հրաշալի կերպով պատկերված է, եւ նաեւ ավանդույթը, եկեղեցական ավանդապատումները պատմում են, որ երբ որ Քրիստոսին վաղ առավոտյան դեռևս մթնշաղ էր բերեցին Երուսաղեմ, ապա բոլոր դարպասները դղրդալով բացվեցին, եւ մարդիկ դուրս եկան ճրակներ ձեռքներին, քանի որ մութ էր բնականաբար, տեսնելու համար դա ինչ է տեղի ունենում, եւ բնականաբար տիրոջ ընթարաջ գալու, թե ժողովրդի տիրոջ ընթարաջ գալը, թե Սիմեոն ծերունի տիրոջ ընթարաջ գալը եւ նրան գրկելը, օրհնելը, եւ թե այդ կրակների պարական ստեղծեցին այդ տոնը։ Բուն տոնը բնականաբար 14-ին է միշտ ամփոփող է, որովհետեւ Քրիստոսի ծնվից 40 օր հետո հաշված է։ Իսկ կրակի խարույկի արկայությունը նախորդ օրը պայմանավորված է նրանով, որ եկեղեցական օրը սկսում է նախորդ օրվա ժամը 5-ից հետո։ Մեր եկեղեցական օրը ծույլ է այդպես, այսինքն 5-ից հետո արդեն վաղն է, այսպես ասած։ Եվ նախատոնակ է կատարում եկեղեցում, ժամերգություն, նախատոնակ, եւ ժողովրդական ավանդույթը կա, որ խարույկը վառում են եւ վրայից ցատկում են։ Շատերը ասում են հեթանոսական սովորություն է ցատկելու խորթանիշը։ Ասում եմ, որ հեթանոսական սորությունը դա հեթանոսական ծեսերը բերել է քրիստոնացել է։ Բայց որևիցե մեկը, թող ճիշտ դա մեհենական ինչ-որ մի արձանագրություն, որտեղ որ նման բան կա նկարագրված, նախ չի գաղտնի, որտեղ չի պահպանվել, երկրորդն է մոգոնել ասել է դեռևս ճշմարտություն չէ։ Եվ երրորդն է Տաթևացին հստակերպով ասում է, որ խարույկը վառելը եւ խարույկի վրա ցատկելը առաջին հերթին ցույց է տալի բոլորին, որ կրակը մարդու ձեռքի գործն է, եւ վրա ցատկելով մենք ցույց ենք տալի, որ կրակը չի կարող մեզանից առավել լինել։
Եվ եթե անգամ ինչ-որ մեկի համար Աստված է, ապա մեր համար դա պարզապես զուտ կրակ է, որ մենք վրայից ցատկում ենք։ Այդ կրակի հետ միստիկ բաներ կապելն էլ սխալ է։ Եթե վրայից թռար, ցատկեցիր, հաջողություն կլինի, երջանիկ կլինեն, հազար հոգի երջանիկին առանց կրակի վրա ցատկելուց, մի երկու այդքան էլ ապերջանիկ են, ովքեր որ ցատկել են։ Մեկը մյուսի հետ կապ չունի։ Բնականաբար շուրջը 3 անգամ պատտվել, 3 անգամ ցատկել, նման բան չկա։ Սա պարզապես գեղեցիկ խաղ է, ժողովրդական, որը որ պահպանվել է ցուրտ զմռանց հետո, շուտ ցենց հետաքրքիր մարդիկ գյուղերում են, չկար այս պլանշետ, նաշետ, ինտերնետ, Wi-Fi, որևիցե բան չկար, եւ իրենց այդ տոնական խաղերը բավականին լցնում են իրենց ուրախությամբ։ Այսինքն այդ խաղի մի մասը նաև որ մոխրացած խարույկը տանում են տան անկյուններով են։ Դա արդեն ստորոտապաշտություն է։ Ուղղակի մոխրի լցնում են այգում էլ զուտ որպես մոխիր։ Բայց կապել այդ մոխրի հետ ինչ-որ միստիկ բան, որ տանես տան անկյունը, դնես հաջողություն, դա չկա։ Կիլոներով դիր անկյունում ու նստի, սպասի հաջողությանը, մուլտֆիլմի մեջ այդ հիմար, որ գնում է իմաստունի մոտ իմ առաջ, ես իմստեղ սպասում եմ բախտին, բացատում։ Չկա այդպես բան։ Մարդը ինքն է իր կյանքը կառուցում։ Եվ որքան ինքը աստվածավախ է, որքան ինքը կանում է աստուն մոտ ավելի իր կյանքով իր կատարածով, բնականաբար իր կյանքը ավելի հաջողվում է։ Շատերը մեջ բերում են աստվածաշնչից տողեր, որ ասում է, արգելում է, որ քո երեխային կրակի շուրջ մի անցկացու եւ այլն, բայց բոլորը մոռանում են այդ բոլոր մեջբերումները, որ կտրված կոնտեքստից հանած են, եթե ընթերցում են ամբողջության մեջ, ապա տեսնում են, որ խոսքը գնում այնտեղ զոհաբերությունների մասին, երեխաների զոհաբերությունների մասին, որը որ շատ տարածված են հատվածում, որտեղ որ հрьяաները բնակվել են, եւ դա հստակ ուղերձ է հрьяաներին, որպեսի այդ հեթանոսների սովորությունները իրենց մեջ չմտցնեն, երեխաներին չզոհաբերեին։ Այնպես որ ամեն ինչը բացատրությունն է, եւ մարդիկ, ովքեր որ փորձում են եկեղեցու վրա բից գտնեն, բնականաբար մանիպուլացնում են այդ հատվածները, բերով տեսեք, այսպես է գրած, բայց բացեք ամբողջը կարդացեք, բացեք ամբողջը կարդացեք եւ կհասկանաք, որովհետեւ կերպով չի կարելի մարդուն եւ կամ իրողությունը կամ իրադարձությունը դատել ինչ-որ մի հատվածով, ամբողջությունը մենք պետք է տեսնենք ինչու ներկայանում։ Դե շմավոն եւ ամփոփելով մեր զրույցը որպես հոգեվորական կուզենամ նաեւ ձեր օրհնության խոսքը մեր երիտասարդներին, ովքեր որ փետրվարի 13-ին թռնելով կրակի վրայով իրենց հոգու խորքում իսկապես զգան Աստծո լույսը, Աստծո հովանավորությունը, այլ ոչ թե այ միֆական, այ ծիսական ինչ-որ։ Դե մաղթանքս հետեւյալն է, ցանկացած երիտասարդ զույգ, ով նոր է պսակադրվել, առաջին հերթին փորձեք ձեր ընտանիքը կառուցել Աստծո խոսքի հիման վրա, որովհետեւ մեկի խորհրդի վրա չէ, այլ ձեր սիրո, ձեր մեկը մյուս նկատմամբ տված խոստման, եկեղեցում որտեղ եք դեր եւ հնազանդ խոստման, եւ այն ամենակարևորը ավետարանի եւ եկեղեցու բոլոր պատգամների վրա։ Այցելեք եկեղեցի, իսկ այդ խաղը թող մնա գեղեցիկ խաղ։ Նորից եմ ասում, որովհետեւ մեկը չի ավելի երջանկացել ցատկելով կրակի վրայից, եւ որովհետեւ մեկը չի ապերջանիկ դարձել չցատկելով։ Սա նորից եմ գրկում, գեղեցիկ խաղ է, որ ընդունված է ժողովրդի մեջ անել, եւ զուտ այդքանը, որովհետեւ միստիկ, սնոտի հավատալիքներ այդ ամենի նկատմամբ պետք չէ ունենալ։ Ուղղակի եղեք երջանիկ, եւ այդ երջանկությունը ձեր կառուցեք Աստծո խոսքի վրա։ Շնորհակալ եմ Ձեր շնորհավորությամբ, շնորհակալ եմ այս չափ հոգեվոր զրույցի համար։ Աստված պահպանի ձեզ։